Հանրային հեռուստաընկերության հարցազրույցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ըստ էության ոչ հերքեց, որ չհաստատեց, փաստացի անարձագանք թողեց հարցազրույցավարի այն պնդումը, թե այս 9 միլիարդը Հայաստան է մտնելու Թրիփ հիմնադրամի միջոցով։ Ինչ կապ կարող է ունենալ այս ներդրման հետ Թրիփը ընդհանրապես։ Թրիփը ընդհանրապես որևէ կապ չունի այս հայտարարության հետ։ Սա փորձում են հնչեցված 9 միլիարդը ինչ որտեղ տեղավորել եւ մաքսիմալ հնարավորությամբ շահարկել։ Նիկոլ Փաշինյանը իր վերջին հարցազրույցի ընթացքում ըստ էության ասաց, որ այ քանի կա Թրիփը կլինի Հայաստանի ինքնիշխանությունը։ Եվ այսպիսի ձևակերպում կար հիմա, եթե գրեթե բառացի կմեջբերեմ, որ 99 տարով կա Թրիփը, ուրեմն առնվազն 99 տարի կա Հայաստանի ինքնիշխանությունը, շատ լավ է։ Նույնիսկ չգիտեմ ինչ ասեմ, դա շատ ավելի ճիշտ կլինի այդ հարցերը տակ պարզաբանումների համար հոգեբանների կամ հոգեբուժների, որովհետև ուղղակի իրականությանը ընդհանրապես կապ չունի։ Այն տեսքով, որը կա այսօր, Տրիպը Հայաստանին գրեթե ոչինչ չի տալիս։ Եվ հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Թուրքիան սկսել է կառուցել երկաթուղի Ղարս Նախճեւան, սա նշանակում է մեկ բան։ Ես ուղղակի կրկնեմ այն բանաձևը, որը ասել եմ, միգուցե մի քիչ էլ մոդիֆիկացնեմ։ Տրիպը այս վիճակով դա ամերիկյան ծրագիր է Հայաստանի տարածքում Ադրբեջանի եւ Թուրքիայի համար։ Մի քիչ մոդիֆիկացրեցի։ Սա այն ճիշտ բնութագիրն է, որը կարող եմ ես տալ Տրիպին։ Եթե Տրիպի մասշտաբը չմեծանա, եթե Տրիպը չներառի իր մեջ ճանապարհը մինչև Երասխ, եթե դրա մեջ չի մտնելու նաև Իրանի հետ երկաթուղային կապը, կրկնում եմ, Տրիպը ամերիկյան ծրագիր է Հայաստանի տարածքում Ադրբեջանի եւ Թուրքիայի համար։ Որի հետ զրո առնչություն կարող է ունենալ այս 9 միլիարդի։ Չէ, դա ընդհանրապես կապ չունի 9 միլիարդը Տրիպի հետ։ Տրիպը խոսքը գնում է Հայաստանի տարածքով այս կորիդոր, միջանցք ձևավորելու մասին։ Ուրիշ թեմա այստեղ ուղղակի չկա։ Առավելագույն ներդրումը, որը կարելի է այստեղ անել, 100 միլիոն դոլար է։ Մոտավորապես 80-90 միլիոն դա ճանապարհն է եւ երկաթուղին եւ ճանապարհը, մոտավորապես 1.5 միլիոն, եթե օպտիկական մալուխ անցկացնեն, եւ մոտավորապես 6-7 միլիոն դոլար, եթե նաեւ ասենց հոսանքի կապ ստեղծեն Ադրբեջանի եւ Նախճեւանի միջեւ։ Աբսուրդ, Հայաստանը այստեղ այդ չնչին տրանզիտից նույնիսկ չի օգտվելու, որովհետեւ կիսակողմ է։ Կիսակողմ 26%։ Սա ուղղակի մի հեքիաթ է, որը փորձում են ծախել մեր ժողովրդին։ Իմ համոզմունքով սա Միացյալ Նահանգների նվերն է Ադրբեջանին։ Բայց այդ նվերը տալիս է Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը։ Երբ որ քո մի տարածքի վրա մի միջանցք է ձևավորում այն քո տարածքում, որը ունի տրանզիտային պոտենցիալ։ Եւ դու, կրկնեմ ուղղակի այս միտքը, դու կորցնում ես եւ քո աշխարհաքաղաքական լծակը, եւ կորցնում ես տնտեսական լծակը, որովհետեւ դու կիսակողմ ես հանդիսանում այդ պրոյեկտի մեջ։ Վերջերս շատ է նաեւ խոսվում նրա մասին, որ Ադրբեջանի տարածքով բեռներ են բերում, ցորեն, եւ ամենից հետաքրքիրը, որ ոչ մեկը չի խոսում նրա մասին, որ Հայաստանը ունի այլ հնարավորություն Ռուսաստանի հետ երկաթուղային կապ ունենալու համար։ Այն ճանապարհն է, որը Սովետական Միության ժամանակ հիմնականում օգտագործվել է։ Վրաստան, Վրաստանով Երևան, Թիֆլիս, Սոչի, Туапսե, Կրասնոդար եւ Մոսկվա։ Այդ երկաթուղին գոյություն ունի, կա, չի աշխատում վրաց-աբխազական կոնֆլիկտի պատճառով։ Եւ այդ երթուղին ինքը այդ մարշրուտը մոտարապես 600-700 կիլոմետր ավելի կարճ է, քան Ադրբեջանով։ Եւ ոչ մի քայլ չի արվում այդ ուղղությունը զարգացնելու համար, ուղղակի բացելու համար։ Ռուսական կողմը ինչու քայլ չի անում, Նայեք, եւ հենց այդ հենց այդ ճանապարհը բացվի, Ադրբեջանը ոչ մեկը մեկ նույնիսկ վագոն բեռ չի տեղափոխելու, որովհետև ավելի թանկ է սա լինելու։ Դուք պատկերացնում եք վիճակը։ Եվ այստեղ հայկական ներդրում էլ պետք չի։ Ուղղակի բացվում է մի ուղղություն, որը Ադրբեջանից որևէ կախվածություն չի ստեղծում եւ որի շնորհիվ Ադրբեջանի ղեկավարությունը Հայաստանի վրա որևէ լծակ չի ունենալու։ Չզբաղվել սրանով ուղղակի հանցանք է։ Իսկ ինչ վիճակում է այդ երկաթգիծը։ Վերականգնելու համար ուղղակի շատ փոքր ավելի գումարներով այսենց կարող են վերականգնել։ Ես ուղղակի հիշեցնեմ հետևյալը, ես փորձել եմ այդ հարցով զբաղվել 2003 թվականին, Շևարդնաձեի ժամանակ։ Շևարդնաձեն դրական արձագանքեց իմ առաջարկին, ասեց, եթե կարողանաք աբխազներին համոզել, կարելի է առաջ գնալ։ Եվ այն ժամանակ կապ ստեղծեցի, նախագահ Աբխազիայի եղել է Վլադիսլավ Արձիմբա, որին լավ ճանաչում էի, դեռ ինքը, ասենց, ժողովրդական պատգամավոր լինելով Սովետական Միության 89 թվականից։ Ինքը հիվանդ էր արդեն, իր հետ, իր, այսպես ասենք, դրական արձագանքը կար, շատ նախնական փուլում ուղղակի մտքեր փոխանակեցինք, բայց իմ մոտ կար համոզմունք, որ հետևողական լինելով կարելի է այս հարցը կարգավորել, որովհետև տնտեսապես բոլորին ձեռնտու էր։ Անվտանգային հարցեր պետք է լուծվեին, որոշ երաշխիքներ, որ սա չի օգտագործվելու քաղաքական ինչ-որ անկյան տակ։ Չհասցրեցիք, թե ինչ բան։ Այստեղ իշխանությունը փոխվեց Վրաստանում, Սաակաշվիլին եկավ, որը շատ ագրեսիվ էր տրամադրված, Սաակաշվիլի հետ հնարավոր չէր այդ թեման քննարկել։ Եվ վերջապես ինքը նաև այսպես իր ագրեսիվությունը դրսևորեց հարձակումով Հարավային Օսեթիայի վրա, եթե հիշում եք այդ պատմությունը 2008 թվի երկրորդ կեսին է եղել։ Սա շատ իրատեսական ուղղություն է եւ բոլորին ձեռնտու է, եւ Ռուսաստանին, իմիջիայլոց եւ Թուրքիային, որովհետեւ Թուրքիան ստանալու է շատ ավելի կարճ երկաթուղային կապ Ռուսաստանի հետ։ Հայաստանի համար ուղղակի մի երազանքի պես բան է։ Եվ փոխանակ էներգիան դնել այս ուղղությամբ, փորձել միջնորդի դեր խաղալ, վերջը Աբխազիայում ավելի քան 90,000 հայ է ապրում։ Մոտարապես քանակով, մոտարապես աբխազների չափ է համայնքը։ Սա այնն է, որը աշխարհագրական առումով մեզ կտա մի լրացուցիչ ազատության մի մեծ աստիճան։ Նաև բանակցելու համար Ադրբեջանի հետ, նաև խաղաղության պայմանագրի համար, որովհետև քո կոմունիկացիաները եւ կապը Ռուսաստանի հետ կախված չեն լինելու Ադրբեջանից։ Շատ պարզ, ուղղակի կհրավիրեի մեր քաղաքացիներին։ Նայեք, բացեք քարտեզը, նայեք եւ հաշվեք, քանի կիլոմետր է Երևանից Մոսկվա, այդ Սոչիով եւ Կրասնոդարով եւ քանի կիլոմետր է Երևանից Մոսկվա, Բաքու, Դերբենտ եւ այլ։ Մոտ 650-700 կիլոմետրով ավելի մոտ է այս ուղղությունը։ Ավելին, այս ուղղությունը կարող է նաև մարդատար գնացք կիրառվի։ Ավագ սերունդը երևի հիշում է, որ Մոսկվա են գնում գնացքով, Սև ծովի ափով։ Սա լրիվ իրատեսական ծրագիր է, ուղղակի զբաղվել է պետք դրանով, զբաղվել, ոչ թե դեմագոգիայով զբաղվել։ Կամ փակուղի ստեղծել եւ ասենց օդից բերած ինչ-որ ծրագրերի շուրջ քարոզչական շոուներ սարքել։ Սա, եթե դու շարժվում ես Հայաստանի Հանրապետության շահերով, ուրեմն պետք է բոլոր հնարավորությունները փնտրես, որ մեկ կողմից այդպիսի կախվածություն չունենան։ Այսօր իրենք իրենց համոզել են, որ կախվածություն ունեն Ադրբեջանից, իրականում չկա այդ կախվածությունը։ Մեր ժողովրդին փորձում են համոզել, որ Հայաստանի զարգացումը միայն սրա մեջ է, եւ սա դարձնում է քարոզչական նյութ։ Իրականում ես նկարագրեցի այլ ընտրանքային ինչ հնարավորություններ կա։ Եվ դա չի նշանակում, որ Ադրբեջանի հետ պետք չէ հարաբերությունները կառուցել, այո, պետք է կառուցել։ Բայց երբ դու ունես նաև այլ տարբերակներ, դու կախյալի վիճակով չես բանակցում Ադրբեջանի հետ։ Լրիվ այլ պատկեր ես ստանում։ Եվ հետագա երկաթուղիները, այսպես ասենք, կախված չեն լինելու կաշխատի թե չաշխատի մեկ մարդի քմայճուկից։ Ավելի էժան տարիֆ կառաջարկեն, Ադրբեջանով դու տանեն։ բայց չի կարող ավելի էժան տարիֆ լինել ավելի երկար ճանապարհի համար։